կար։ Կարելի է բարի ռազմական բյուջեի ընդհանուր գումարը ես ինչ-որ կառավարությունը որոշում առանձին կողմ դասել, բայց նպատակային ծախսերը դա արդեն ծախսեր։ Այդ գումարներից ինչը ինչքանակության ուժ կգնա, դա ցույց ասենք իհարկե համաձայնեցված, բայց դա պաշտպանության նախարարության։ Որտեղ այդ նպատակային ծախսերը նույնպես բացահայտում շատ բան չի։ Ասենք ենթադրենք, եթե մենք այդ գումարները ծախսում ենք ինչ-որ բաներ գնելու համար ռազմական ոլորտի, հետևաբար մեր պոտենցիալը որոշակի քանակով փոխվում է։ Հետևաբար հակառակորդը պետք է դա հաշվի բնական, չէ՞։ Ուղղակի ասենք նման, ասենք ես չեմ ուզում ձեզ վիրավորել, ասենք շատ բաներ գուցե լինալու ոչ չի, բայց քանդրեի ասենք նման կարգի, ասենք այս շատ հաճելի որ դուք ակտիվ եք, ուզում եք, եթե մենք հետ գնահատում ենք, ես գիտեմ, որ բաներում պես փոխգարձացում ենք բոլորիս նպատակն է այդ կոռուպցիան ռիսկերը նվազեցնել, այստեղ երկու կարծիք չկա, բայց հարկային ներկայացումը ներկայացումը հիմնավորված, հաստավորված և արժանահ հավաք, ոչ թե ուղղակի գեղեցիկ ռիսկի համար։ Ես համոզված եմ, որ մեկ այս արդյունահարկություն հավանաբար բոլոր կետերի վերաբերյալ ձեր ձեզ ես բարիչ պատասխանը կտան, և վերջում ես իսի խնդրանք, իհարկե շատ կարևոր է նաև այն երկրների ասեցի, բայց մեզ առաջնահերթ հարազատային երկրների փորձը, որոնց հետ մենք աշխատում ենք, ստիպված ենք ստիպված չէ պարտադրաբար կամ կամով, պետք է փող գործակցենք, ասենք Ամերիկայի փորձը կամ Ֆրանսիայի փորձը կներեք շատ բան, իհարկե դրական կլինի, կօգնի մեզ, բայց գործնական ոլորտը այլ է, տեսական ոլորտը այլ է, լավ։ Բայց ես քննքրեի, ասենք, եթե ես հարցերը ձեզ ինչ-որ բաներ, ասենք, միայն օգտվում եք այլ աղբյուրից, իհարկե առաջնահերթ աղբյուրը դա պետք է լինի պաշտպանության նախարարությունների ղեկավարությունը, եւ դիմելը սրանք կարգավորելու ստատիստիկական վարձում, ես ունեմ որևէ խոչընդոտ չի։